Բուդս հանեցի, զակուս կեղենը, դրացա սալատները, պատրաստ են, մնաց, ոհ, մնաց նապալյոնս էլ, թխեմ ու վերջ։ Տղերքն էլ եկան։ Հո-հո-հո, Maggie Christmas! Հա-հա-հա, very funny. Լով, Maggie Christmas չի, Merry Christmas-ը։ Հավոր Մերի ենց տունեի Merry Christmas-էր, որ քո տուննենք Maggie Christmas-ը։ Ինչ ուզել ես բերել եմ։ Ապրես լով ճան, Նապալյոնիս համար պուտրան բերել ես։ Այդ մեկը մորացա։ Լով, լով էլ իսկ ծմետան։ Լսի մեկ հազար ասեց ինձ թեքստ արեք, որ հեռախոսով ասում եք, բան չեմ հիշում։ No puppy face, ես քո համար խանութ գնացողը չեմ, մի բան արա, մածուն լից վրեն։ Լավ էլի, լով, միստոյ սալատը մածունով համով չի։ Դու էլ ասա մամա տասարքե, ինչը։ Ամեն ինչի համար հակնված չես, հեսա տղեկը գալիս են, դավե, գնա, գնա փոխվի։ Տնաշեն, իմ հակնվելը ինչա, միատ մի լողանամ, մազերս պենեմ, ունքերս հանեմ, մանի, կյուր պիծի, կյուր կսվեմ, մսվեմ ու վերջ։ Այդքան բան։ Հա։ Maggie Christmas! Էլի նույն հումորը։ Արի, պրիվետ, ցավոտ։ Լավ ես, հոշան չեմ ուշացել։ Չէ, նայ հելը, լովը դեռ օյաղա։ Իո, ես դու շուտ ես եկեզ, նից, պրիվետ, լով ջան։ Մարև իմ խալով աղբեր։ Լավ ես։ Մենք խորացել էինք, որ դու դեմքի ամենատաղանդավոր դերասանն ես։ Դու մեր խալ պաչինոն ես։ Say hello to my little խալ։ Hello խալ։ Դա։ Հաճաշ։ Էդից թվում է, թե խալըդ մեծացել է։ Չէ, խալը չի մեծացել, Մեգի ջան, դուրսը ցուրտ էր, ուղակի ցրտից խալըս տնգվել է։ Է, դու էլ լեյզեր արա։ Լեյզեր չեմ կարա արեմ, ցավը տանեմ, տրանսպլանտ եմ անելու։ Այսինքն։ Դե տղա էս հարսնացուն հնդիկ է, խոսք եմ տվել, որ հարսանիկին Տամիրան խփի ճակատին։ Մագի, անկապ հարցեր ես տալի, գնա փոխվի, տղեկը գալու է։ Լավ, օքեյ։ Տղեկ, ես դուրը խեք բաս թողե։ Չգիտեմ, ես տեղ չեմ ապրում, ապրում։ Օպեր, հոպ, Իվարյան, բուդը չկտրես, այս տարի բուդը ես եմ կտրելու։ Չի՞։ Ոնց, ինչի՞։ Այդ ո՞նց է որոշվում, թե ով պիտի բուդը սեղանի վրա կտրի, գիտես դու։ Հա, էլի։ Դե, հայկական ադատներով չգիտեմ, բայց ստատուս կողմը ռուս են, ուրեմն իրաց մոտ միած սենց ադատ կա, միած խաղ են խաղում, ով որ առաջին է այդ խաղը կրում է, ինքն էլ բուդը կտրում է։ Այդ ի՞նչ խաղ են խաղում, որ Russian roulette ապ։ Դով են։ Յա, Գորդա, պրիվետ։ Պրիվետ, Մագդա։ Կներես, որ այս տարի դատարկ ձեռներով եմ եկել, չասեցի մտնեմ քեզ նվեր առնեմ, Մագի ջան։ Արի դու իմ համար նվեր մի առել է, Գոր։ Ինչի՞։ Որտեւ հավես չունեմ այս տոնորերին, էլի վաղը տանեմ խանութ հետ տա։ Մագի, չհասկացա, ամեն մեկից դեմ ինչ ես աղաման դնում։ Որտեւ ես ձեզ շատ լավ եմ ճանաչում, որ անհամություն չանեք։ Ես դերի անամը լիովն եմ։ Նա էլի։ Հո, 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 Եյ, արմեն թիկ նա եկե։ Մեգի Քրիսմաս։ Որ ասվամ դեմքի հումորը անհամացելա, չեք հավատ։ Համացանք եմ է, այդ այդ չվելու մեկ արեք, կեխրնը։ Եյ, բարլու սապվել։ Արմեն, խերը լի, դու մեր արեկներին ընդհարապես չես գալի։ Ապե, դե գիտես, Եհովայի վկա է դարը, որ սենց արեկներին հավայեց աղսեր չանեմ, էլի։ Հելի ինձ ասեք, ես տարեկանն էտ իշլիք յուվ տայեք սարքև։ Ինչ հիմար ես հարցում։ Ապե դե վինանսական ասվ, որ շատ նեղնա։ Ուզում եմ իմ անամ քանի հատ պտի ուտեմ, որ այդ կոպեկը կտեմ, աղպեր եթամ լոտո ջնջեմ էլ ինքը։ Անտիկ էլի եկա, չեկար մտար ես Ես լսել եմ թազա կինո ես, հա նկարում։ Հա։ Բայց ինչ անեմ աղբորս համար, որոնց իմ հատ լավ գլխավոր դեր տա։ Արմեն Էրիկա գոր մտնես վերնգի տերը։ Հա, բայց ինչ ես այդպես ասում, այդ ո՞նց է։ Դավան Կարանի գլխավոր դերասան ես չեմ կարա։ Հələ ճիշտ ասեք, մեզանից ո՞վ է լավ դերասան։ Ես թե Դավան։ Այ լավ, չեմ նայեմ։ Արմեն։ Հա։ Ապա այն որ պարկով փողեի տվե, ի՞նչ է ղավանգեր։ Որը Դավո ջան։ Ապա խնդրում եմ, այս ամիս էլ համբերի, մյուս ամիս անպայման կտամ, ապա տնեցիքին բերեցի, տուն եմ փոխել։ Չէ, ապա հաստատ դու ինձանից թույն դերասան ես, ապա հալալա, հալալա, մալադեց։ Ինչ հաստատ կատարվում, կարելի է իմանալ ինչի եմ մենակ ես գնում գալիս։ Մի շատ հասարակ պատճառով, Մեգ ջան։ Որովհետև ես կին եմ։ Ոչ, որովհետև դու մեր մեջի կյաժն ես։ Մեգի Քրիսմաս։
Ինչի՞ ես տենց ասում։ Մեկ ջան, ինչ ասել եք, բերել ենք։ Այս ինչա։ Դե չենք պայմանավորվել, որ դեմքերով հավաքվելու ենք, մի հատ լավ լվացք անենք։ Էս այսի գունավոր շորերն են, էս է սպիտակ եղենը։ Ռուսիկ մայկա։ Բերել, բերել եք, չեք կարա հետներ այդ փոշի էլ բերեիք։ Լավ։ Արխեն, ես բերել եմ։ Վայ ապրես, Հով ջան, դու չլնեիր, գիտես չէ, Նապոլեոնս առանց փոշի էր մնալու։ Այլուս իմ ախպերներ, ոնց եք, ձեր ցավը տանեմ, դավս։ Լավ եք։ Տղեկ ջան, անպայման Նապոլեոնը կփորձեք, բոմբա։ Աստո։ Տղեկ, այս սեղանը մեզ արդեն փոքր է գալի, չենք տեղավորվում։ Ես մի հատ լավ առաջարկ ունեմ, եկեք դեմքից մի հոգու հանենք, որ հանգիստ սեղանի շուրջ տեղանենք։ Դավայ։ Հոպ ախպեր, ես երկու հոգու տեղ եմ զբաղացնում, եղավ։ Առաջարկը մի հոգու հանելու մասին էր։ Դե ուրեմն առաջարկում եմ երկու հոգու հանենք։ Դավայ։ Ստոպ հլը։ Եկեք չմոռանանք, որ դեմքի ամենաաշկին գնող դերասանը ես եմ։ Հով ջան, դեմքի ամենաաշկին գնող դերասան լինելու համար դու այնքան հաց ու պանիր պիտի չուտես։ Դա դե դամանը բերել։ Հաց ու պանիր ու տլսես դառան։ Բաս եք լյով դու ժամանակին չաղ չէիր։ Այո։ Բա լավ, չաղ լինելուց ամենաշատը ինչն ես կարոտել։ Մենակով քարփուլ մտնելը։ Դե լավ, քանի իրար գլուխ ենք լցրել, մի հատ բաժակները լցեք, բան ասեմ։ Դավայ, գնացի։ Դիցապը։ Ապա մի հատ դիցակը դանի։ Բայց էլի քիչ է, զանուսայը։ Արա քիչ։ Այստեղ են բաներ ուզում ասել, ախպեր, դա ջան։ Դավ ջան, կայնի ասա։ Լյով ջան, կայնած եմ, ցավը տանեմ։ Դե կայնի աթորին նոր ասա։ Լյով ջան, աթորին եմ կայնած, ապեր։ Լավ, ես նստեմ, որ դու երևաս։ Իմ լավ ընկերներ։ Այո, այո։ Ես ուզում եմ մի հատ շատ լավ կենաց խմեմ, որը շատ խորը իմաստ ունի։ Ասա։ Հա, բայց պետք է ուրشادի լսեք, որ հասկանաք, այս կենացը ինչի մասին է։ Արա, չէ՞, բայց ինքը շատ խորա թափանց կենաց է, որտեղ ամեն մի խոսքը իր նշանակությունն ունի, ապես։ Արա, թողում եք ասեմ, ախ, մերեկա երկարցրիկ մռացա, ի՞նչ պետք է ասեմ։ Ախպերս, 1000 եմ ասես, անտեր iPhone-ը սովոր ինգեր, այդքան խոսալու փոխարեն այդ ամեն ինչ այդ կենացը մեզ group text կանեիր, ու հիմա մենք արդեն խմում ենք, արժե։ Դե լավ, որտենց է եկեք խմենք մեր գալիկ Քրիսմասի կենացը։ Այո, լավ, լավ։ Դավայ։ Է, ես ի՞նչ եք անում։ Խմում ենք։ Բա ես։ Դու ի՞նչ, ցավը տանեմ, Մակ ջան, ասենք չէ դու։ Մեր մեջի կյաժն է։ Հատակ եք անում։ Արի, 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 Դե որտենց, հա? Հա։ Maggie Christmas։ Այո, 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 այո։